նոր մանկապարտեզների մասով, որոնք են Արաբկիր թիվ 24-ը, Ծարավախբիրում նոր մանկապարտեզը, Նոր Խարբերդը եւ Կենտրոնում թիվ 1-ը, Նոր Խարբերդում նոր մանկապարտեզը եւ Կենտրոնի թիվ 1-ի վերակառուցումը։ Ուրեմն Արաբկիրի թիվ 24 մանկապարտեզի մասով, որը գործում էր 3 խմբով, նախագծման աշխատանքները շարունակվում են, այդտեղ որոշակի խոչընդոտեր ավելացել հարակից ավտոտնակների մասով, եւ մենք դիմել ենք որպեսի վարչական շրջանին եւ ձեզ պարոն քաղաքապետ, որպեսի մեզ օգնեն այս ավտոտնակները ապամոնտաժվեն, որպեսի մանկապարտեզը ամբողջությամբ ճիշտ տեղակապվի իր հողատարածքում։ 4 ավտոտնակները արդեն ապամոնտաժվել են եւ այն նախագծող կազմակերպությունը կարողանում է արդեն շարունակել աշխատանքները։ 24 մանկապարտեզը նախատեսվում է ուրեմն 6 խմբով վերաբացել, ընդհանուր մոտ 180 երեխա է այդտեղ հաճախելու։ Մոտ ժամանակներս 3-4 ամիսների ընթացքում նախագծման աշխատանքները ավարտված կլինեն, եւ նաեւ կարծում ենք, որ համալիր բոլոր փորձակնությունները նոր նախագիծը արդեն անցած կլինի եւ մենք կարողանանք տեղափոխվել շինարարության փուլ։ Սա ինչ վերաբերվում է թիվ 24 մանկապարտեզի։ Ինչ վերաբերվում է Ծարավախբյուր փողոցի մանկապարտեզի մասով, այստեղ նախատեսվում է 10 խմբանոց մանկապարտեզ, նախնական հողատարածքը կազմել է մոտ 5000 քառակուսի մետր, սակայն լրացուցիչ ուսումնասիրություններից հետո մենք դիմել ենք վարչական շրջանին եւ անշարժ գույքի վարչությանը, որպեսզի հավելյալ եւս 3000 քառակուսի մետր հողատարածք հատկացվի։ Դրա հետ կապված որոշակի նախնական մանկապարտեզի տեղադիրքի հետ, նախնական որոշված տեղադիրքի հետ որոշակի փոփոխություններ են նախատեսվել, եւ արդեն նոր տեղադիրք է մանկապարտեզը նախագծվող ունենալու, հաշվի առնելով նոր հողակտորի ավելացումը։ Դրա մասով հիմա մենք դիմել ենք հանրային ծառայություններ մատուցող կազմակերպությունների, մասնավորապես ՀԵՑ-ին, ԳԱԶ-ին եւ Վեոլիա ջուր ընկերությանը, որպեսզի նոր տեղադիրքը իրենց կողմից հաստատեն, եւ այս պահին այս հաստատման գործընթացն է գնում, ակտիվ համագործակցում ենք մեր գործընկերների հետ, կարծում եմ մոտ ժամանակները այդ նոր տեղադիրքը հատկացված կլինի եւ նախագծման աշխատանքները կշարունակվեն։ Այստեղ նաեւ մենք դիմել ենք դիմումով անշարժ գույքի եւ վարչական շրջանի ղեկավարին, որպեսի նոր հողատարածքման աշխատանքները իրենց կողմից իրականացվեն, նույնպես իրենք սպասում են այս աշխատանքի ավարտին, եւ ունեմ նոր հողատարածքման աշխատանքները կհասցնեն ավարտին մեր գործընկերները։ Սա ինչ վերաբերում է Ծարավախբյուրի մանկապարտեզին։ Նոր Խարբերդի մանկապարտեզի մասով, հաշվի առնելով նույնպես նոր ստանդարտները, որ մեկ երեխային հատկացվող հողի մասով, որովհետև մանկապարտեզը նույն պետք է ունենա նաև ընդարձակ բակային տարածք, այստեղ մենք դիմել ենք 500 քառակուսի մետր համայնքային հողի հատկացման մասով։ Նախագծող կազմակերպությունը VGS համակարգով արդեն տրամադրել է կոորդինատները նոր հողակտորի։ Այստեղ նույնպես մենք դիմել ենք անշարժ գույքին եւ վարչական շրջանին այս հողակտորման աշխատանքները ավարտին հասցնելու համար, որպեսզի նախագծող կազմակերպությունը կարողանա հասցնել ավարտին իր աշխատանքները։ Եվ կենտրոնի թիվ 1 մանկապարտեզի ներողություն կհիշեցնեմ, որ Նոր Խարբերդի մանկապարտեզը գործելու է 6 խմբով, այսինքն մոտ 180 երեխա է հաճախելու այնտեղ։ Եվ կենտրոնի թիվ 1 մանկապարտեզի մասով, նախ այդ մանկապարտեզի շենքային պայմանները վթարային են, Երևանի քաղաքապետարանի կողմից իրականացվել են նախ քանդման աշխատանքներ, և թիվ 1 մանկապարտեզի վերակառուցումը ընդգրկված է Եվրոպական ներդրումային բանկի երկրորդ ծրագրում, և այս շինբարեկարգման վարչության կողմից կազմվել են տեղ առաջադրանքները նոր նախագիծ պատվիրելու մասով, և արդեն դրվելու է մրցույթի, որպեսզի ունենանք նոր նախագիծ և նույնպես այս հաջորդաբար մեկնարկեն շինարական աշխատանքները։ Հաշվի առնելով մանկապարտեզին պատկանող հողատարածքը, այստեղ նախատեսվում է 6 խմբանոց մանկապարտեզ 180 երեխա, նույնպես պետք է հաճախի։ Շնորհակալություն, պարոն Հովանիսյան, քանի որ ես նոր մանկապարտեզների նախագծման աշխատանքները հիմնականում բավականին արդեն
ժամանակ տևել եմ, պետք է խնդրեմ ձեր անձնական հսկողության տակ պահեք, մասնավորապես հենց այս ծրագրերը, որովհետև մենք անընդհատ այս նախագծման, հողի ընդլայնման, նոր հող հատկացման գործընթացների մեջ ենք, խնդրում եմ արդեն սենց ամփոփենք, դա ավարտին հասցնենք և հաջորդիվ արդեն զեկուցեք, թե երբ են հայտարարվելու շինարարության մրցույթները ամեն մեկի մասով։